Verčan opet. Neći Hasnebert sa ove tome. Verčan. Verčan. A me niče avartovat zarte. To voć pak či gde jeb, a avartat zjebče. Tu me sve pite na realik. Lev, to hej se sve pite imeć ten dur zekel. Če, majt sa uriš paha. Lev. Alik, amen mart piti karohana ira aratsi amar patasanta. Ես ընտղեն չեմ, որ գուզեք ուստով եմ փախնեմ այստեղից։ Ապեր դուր ազատության մեջ ես, ես կարում եմ թևերս բացեմ ու թռնեմ, ցավը տանեմ, ախը… Լավա, սա քեզ էլ հոգու տալիք, հավատա, առջևում ընտրություններ եմ, գլուխդ միշտ բարձր կպահես, հենց որ արդարությունից խոսեմ, ստիպած չես լինի գլուխդ կախել ինչ-որ մեկի առաջ։ Դո ես սենց էլ ոչ մեկի առաջ գլուխ չեմ կախում, Լև։ Լավ էլ անում ես, ախպեր ջան, լավ էլ անում ես։ Իսկ գիտես ես ինչի գլխարկ չեմ դնում, որ ստիպած չլինեմ ինչ-որ մեկի առաջ այն հանել։